Նորաուց Տերաբել Քահանա Քարտաշյանը վերջերս ձեռնադրված մյուս 9 քահանաների հետ միասին 40-օրյա պահեցողության շրջան է անցնում Մայրաթորում։ Տերհայրը ծնունդով Տավուշի մարզի սահմանամերձ Այգեծոր համայնքից է։ Մեծ ցանկություն ունի հոգևոր ծառայությունն այնտեղ իրականացնելու, քանի որ տարածաշրջանի 16 գյուղերում եւ Բերդ քաղաքում միայն մեկ հոգևորական կա։ Հոգևոր անցյալով հարուստ շրջանի բնակիչները, որ շուրջ 186 կիլոմետր սահման են պահում, չեն կարող առանց հավատի ապրել, ասում է Տերաբելը։ Եթե տիրոջ ողորմությամբ եւ բարեգութ կամքով ստացվի այնպես, որ ծառայությունս պետ մատուցելու լինեմ Տավուշի մարզում, մեծ ուրախությամբ կգնամ, որովհետեւ ժողովրդի ծոցից դուրս եկած մարդը, երբ տեսնում է ժողովրդի ցավը, դժվար է ձեռքերը ծալած հեռու կանգնել եւ նայել։ Մեծ ուրախությամբ կգնամ այնտեղ, ամենադժվար տեղը, սահմանի բերան, որտեղ մարդիկ կանգնած են եւ իրական Աստծուց մխիթարվելու մեծ ցանկություն ունեն եւ հայրենիքը պահելու մեծ ներքին մի տեսակ անբացատրելի զգացողություն ունեն այդ մարդիկ, ովքեր որ ապրում են, հերոսներ են այնտեղ ապրում։ Նորաուց հոգևորականների համար սահմանված 40-օրյա պահոց այս շրջանն ինքնաքնման, խորհրդատության եւ աղոթքի մի ժամանակ է, որն օգնում է նրանց ավելի հստակ տեսնել ընտրած ճանապարհն ու գիտակցել դժվարությունները։ Նորաուցները Մայրաթորի տարածքից դուրս չեն գալիս, ողջորն անցկացնում են աղոթքով, ընթերցանությամբ ու քննարկումներով։ Ես իմ համար օրը բաժանեցի հատվածների եւ օրվա մի ամբողջ հատվածը Աստվածաշունչ եմ կարդում, սերտում եմ Աստվածաշունչը։ Մի որոշ հատվածի մեջ աշխատում եմ ավելի հմտանալ ծեսի մեջ։ Մայրաթորի լուսահարապետությունը հատուկ դասեր է հատկացրել եկեղեցական առողությունների մեջ ավելի հմտանալու նպատակով։ Տերատոմը եկեղեցում է դեռևս 90-ականներից, հոգևորական դառնալու որոշումը սակայն 3 տարի առաջ է կայացրել ու ընդունվել քահանայից լսարան։ Եկավ մի ժամանակ, որ իմ շատ մոտ հարազատ երկու ընկերներ ավելի համարձակ գտնվեցին եւ ավելի շուտ բռնեցին այս ճանապարհը, եւ այսօր իրենք արդեն քահանայագործում են, 10-15 տարուց ավել արդեն հայ եկեղեցում քահանայագործում են, եւ որպես նաեւ օրինակ եղան ինձ համար, եղան ինձ համար շարժիչ են ուժը, որ ես էլ իրանց ճանապարհով կարծես գնամ։ Պահքի ընթացքում նորաուցներին թույլատրված չէ հարազատներին տեսնել, սակայն Տեր Ոսկանի համար բացառություն արվեց։ Ձեռնադրությունից առաջ ծնվեց Տեր Հոր Առաջնեկը։ Նա հնարավորություն ստացավ մասնակցելու զավակի մկրտության առողջանը։ Այն որ քահանայական շնորհի ենք արժանացել, բնականաբար Աստծո կամուք է։ Աստված է կանչել մեզ որպես իր ընտրյալներ, իր խոսքը տարածելու ցանկացած համայնքի մեջ, որը կվստահվի բնականաբար Աստծո օրհնությամբ մեզ եւ Քրիստոսի կյանքի օրինակով առաջնորդին դեպի հավիտենականության։ Այս ընթացքում մարդ տաճարում նորաուց հոգևորականներն են անցկացնում առավոտյան, ճաշի եւ երեկոյան ժամերգությունները։ Նրանք 40-օրյա պահեցողությունից դուրս կգան ծաղկազարդի տոնին ապրիլի 13-ին, տարբեր եկեղեցիներում մատուցելով իրենց Անդրանիկ պատարագը։ Հայոց Հայրապետի տնօրինությամբ եւ օշնությամբ նրանք ծառայության կանցնեն մեր եկեղեցու թեմերում ու Մայրաթորի կառույցներում։ Վիկտորիա Կարապետյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։